Բարի օր, Բաց TV-ի եթերում Բաց լուրերի հերթական թողարկումն է, տաղավարում աշխատում է Ռուզաննա Կուլիկյանը։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովն այսօր մայիսի 22-ին նիստ է գումարել, որի ընթացքում պետք է եզրակացություն տա ազգային ժողովի 7-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկվող մի քանի նախագծերի վերաբերյալ։ Նիստի օրակարգում վիճակախաղերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին, լիցենզավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին նախագծերն են, ինչպես նաև այլ հարցեր։ Եվրամիությունը կարծում է, որ Հայաստանում արդարադատության ոլորտում խորը և համապարփակ բարեփոխումները երկրի ապագայի համար կենսական նշանակություն ունեն։ Այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում նշեց Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Պյոտր Սվիտալսկին։ Նրա խոսքով Եվրամիությունը պատրաստ է ինչպես տեխնիկական, այնպես էլ ֆինանսական շոշափելի աջակցություն ցուցաբերել Հայաստանում արդարադատության համակարգում տեղի ունեցող բարեփոխումներին։ Ըստ նրա, դատարանների նկատմամբ հասարակության անվստահությունը երկու հիմնական պատճառ ունի. նախկինում եղած կոռուպցիան և քաղաքական անկախությունը, քաղաքական մանիպուլյացիան։ Եվրոպական ժողովրդական կուսակցության նախագահ Ժոզեֆ Դոլը գրառում է կատարել Հայաստանում դատական իշխանությունների բարեփոխումների մասին։ Նա Թվիտերյան իր էջում մասնավորապես գրել է. Հայաստանի դատական համակարգի արմատական բարեփոխման գոչերի համատեքստում Հայաստանի իշխանությունները պարտավոր են երաշխավորել, որ ցանկացած բարեփոխման դեպքում առաջնահերթ լինի դատական համակարգի անկախությունը որպես ժողովրդավարական հասարակության անկյունաքար։ Օրենքի գերակայությունը և իշխանությունների տարանջատումը պետք է հարգվի։ Արդեն մի քանի օր է լարված իրավիճակ է ստեղծվել Բագրատաշենի Մաքսատանը։ Նյուզ.am-ի նահանգած առևտրականները պնդել են, որ 5-րդ օրն է իրենց փակել են անցակետի անգարում և թույլ չեն տալիս դուրս գալ։ Նրանց խոսքով մայիսի 18-ին Թուրքիայից 3 տարբեր տուրիստական ընկերություններ, որոնք սպասարկում են առևտրականներին, հասնելով Բագրատաշենի Մաքսակետ խնդրի առաջ են կանգնել։ Առևտրականներից մեկն էլ մանրամասնել է, որ բեռները խառնվել են իրար։ Մաքսազերծումները ճշտանուններով են կատարվել, փաստաթղթերը կան, հիմա չեն կարողանում ապացուցել, թե բեռներից որնումն է։ Մաքսակետում հրաժարվում են վերադարձնել բեռը, պնդելով, որ այն պետք է բռնագանձեն, պատմել է Մաքսատանն արգելափակված քաղաքացիներից մեկը, հավելելով, որ ԱԱՑ-ի սահմանապահ զորքերի աշխատակիցները ավտոմատներով զինված հսկում են իրենց։ Կրթական տարին ավարտվում է նախաքննական շրջանը մեկնարկում, ինչ դժվարություններ ու խոչընդոտներ են հաղթահարում հանրակրթական դպրոցների աշակերտները և ինչպես են պատրաստվում քննություններին, թեմատիկ անդրադարձը հաջորդիվ։ Լարված նյարդեր, անքուն գիշերներ, նպատակներ և սպասումներ։ Հենց այսպես կարելի է բնորոշել բազմաթիվ աշակերտների, նրանց ծնողների ու հարազատների ապրումները կրթական տարվա վերջին շաբաթվա ու նախաքննական շրջանի խաչմերուկում։ Եվ դա ինչ-որ իմաստով բնական է, քանի որ մեզ հայերիս համար կրթությունը մշտապես եղել է կարևոր հարցերի օրակարգում, որպես մասնագիտական ու անհատական աճի ու արժանապատիվ կյանքի երաշխիք։ Որտեղից են գալիս ձեր ինքնավստահությունը։ Դպրոցի գիտելիքներից, դասավանդման որակից։ Արմանդացում շատ է տոտոգրել ու Կադրերում Երևանի Վահան Տերյանի անվան թիվ 60 հիմնական դպրոցի սաներն են։ Ուսուցիչների հետ քննարկում են անցկացնում նախապատրաստվում քննություններին։ Ինչպես ես պատրաստվում քննություններին։ Նորմալ։ Ես համար դժվարություններ տեսնում ես քննությունների։ Ոչ, չեմ տեսնում։ Տարվա ընթացքում անընդհատ կրկնում էինք, թեստեր էինք անում, բարդություններ չկան, որովհետև մեր դասղիկը շատ լավ է սովորացնում։ Տարվա ընթացքում կրկնողական շատ աշխատանքներ են կատարել մեր ուսուցիչների հետ միասին, այդ իսկ պատճառով ոչ մի դժվարություններ չկան։ Մանկավարժները վստահ են, աշակերտները պատրաստ են քննություններին, թե հոգեբանորեն և թե գիտելիքների մակարդակով։ Ես կազմել եմ և ինքնուրույն թեստեր, և նմուշօրինակը, որ տրվեց համացանցով նախարարության կողմից, այդ նմուշօրինակը փորձնական մի հատ որոշեցինք, երեխաները բավականին հեշտությամբ հաղթահարեցին։ Ես կարծում եմ, որ երեխաները բավականին հանգիստ են, ճիշտ ասած, երբ որ սեպտեմբեր, հոկտեմբեր ամսին արդեն գիտեին, որ պետք է միասնական տային, կար այդ լարվածությունը երեխաների մեջ, բայց երբ որ սկսեցին կրկնել, պատրաստվել քնության, նրանք հիմա այսօրվա դրությամբ մենք թեստային աշխատանք ենք տվել և արդյունքները բավականին լավ են եղել։ Քննության են պատրաստում նաև տարական դասարանի աշակերտները, փոքրիկները չեն հուզվում, նրանք նույնպես վստահ են իրենց ուժերի վրա։
Կրթօջախի տնօրեն Անիչկա Իսկանդարյանը մեզ հետ զրույցում մանրամասնում է, թե ինչ մեթոդներ են կիրառում ուսուցիչները երեխաներին քննության նախապատրաստելիս։ Այս նմուշի հիման վրա հանձնարարություն ենք տալիս մեթոդ միավորմանը, տարական մեթոդ միավորմանը, եւ իրենք ըստ այս նմուշի կազմում են նաեւ մյուս նմուշները։ Նախաքննական շրջանի դժվարությունների ու խոչընդոտների մասին փակագծերը բացում է կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը։ Նախկինում քննությունները, երբ որ դպրոցներում էին անցկացվում, կային կասկածներ, որ այդ քննությունները չեն արտացոլում իրական վիճակը գիտելիքի, դրա համար հիմա կենտրոնացվում է, բայց այս դեպքում էլի խնդիրներ են առաջանում, որովհետև այս դեպքում էլ երեխաները սկսեցին մասնավոր պարապել, վարժեցվում են քննության ժամանակ, հնարավոր են դեպքեր, որ երեխաները մատերի շարժումներով միմյանց հուշեն, օգնեն, եւ ելի հարց է առաջանում, թե որքանով այս քննությունը կարտացոլի իրական վիճակը։ Ի դեպ, հոգեբանները հաճախ են կրկնում, քննությունը ստրեսացին գործոն է, պատճառներից մեկն անորոշությունն է, մյուսը այն, որ քննությունը հնարավորություն է տալիս գնահատել մաշտու գիտելիքներն ու հնարավորությունները, ինչը ևս տագնապ է առաջացնում։ Ամեն դեպքում հաջողություն մաղթենք շրջանավարտներին իրենց կյանքի առաջիկա կարևոր ստուգատեսը հաղթահարելու հարցում։ Տիրուհի Բայբուրդյան, բաց լուրերի համար։ Մայիսի 21-ին գրողների միությունում տեղի ունեցավ հասարակական և քաղաքական գործիչ հրապարակախոս քաղաքագետ Արկադի Վարդանյանի «Սատանայի վտարումը» գրքի շնորհանդեսը։ Նախկին քաղբանտարկյալ Արկադի Վարդանյանին շնորհավորելու են եկել քաղաքական գործիչներ, գաղափարակիցներ, նրա ընկերներն ու ընտանիքի անդամները։ Միջոցառմանը ներկա է գտնվել նաև մեր նկարահանող խումբը, մանրամասները տեսանյութում։ Գիրքը իրենից ներկայացնում է մեր ճակերտավոր անկախության ամբողջ պատմության ընթացքը, վերլուծական է, իհարկե կհանդիպեք նաև էմոցիոնալ պահեր, որովհետև հրապարակախոսության մեջ հնարավոր չէ շրջանցել նման պահերը։ Մոտ 5.5 տարվա ազատազրկումից հետո քաղաքագետ Արկադի Վարդանյանը ներկայացնում է իր «Սատանայի վթարումը» ռուսալեզու գիրքը։ Գրողների միության տանը հավաքվել են նախկին քաղբանտարկյալի ընկերները, գաղափարակիցները, ընտանիքի անդամները։ Ոմանք հասրել էին ծանոթանալ գրքի բովանդակությանը, ոմանք էլ արդեն պատկերացնում էին, ինչ է զետեղված գրքում։ Երկու կյանքում համարում ես մարդկանց, ում համարում ես քեզ համարում։ Կարծ հայտնվում է մեկը, որին դու փնտրում էիր, որի հետևից առնվազն պիտի գնայիր հրեշին հաղթելու։ Հասարակական գործչի հրապարակախոսի մասին ընկերները խոսում են մեծ սիրով ու հարգանքով։ Նա միանգամից ասեց, դու գիտես, ասում եմ, ես Երևանի փողոցները ճանաչում եմ հոտով, կյանքում ամեն ինչ ունեցել եմ։ 5 տարի նստել է ձերբակալված է եղել բանտում, բայց այդ մարդը չի չարացել։ Գիրքը դեռ չեմ հասցրել ծանոթանալ, բնականաբար արդեն ստացել եմ ծանոթանալ, բայց հեղինակին ճանաչում եմ 2000 թվականից, երբ առաջին անգամ Արկադի Վարդանյանը եկավ Հայաստան, այսինքն եկավ Հայաստան քաղաքական բանով, թե չէ ինքը Հայաստանում եղել է, եւ բնականաբար սկսեց գործընթացները գործող ռեժիմի դեմ։ Մեր այսօրվա իրադարձության այս հերոսը մի քիչ նման է այդ տխուր ասպետին, որովհետև նա տարիներ շարունակ փորձում է հաղթել հրեշներին, երբեմն շփոթելով նրանց, ինչպես մենք բոլորս ենք շփոթում հողմաղացների հետ, սակայն այնուամենայնիվ նա եւ նրա ձայնը ամենակարևորը մնում է լսելի։ Ինք իր կյանքով ցույց է տվել, որ իր մտքերը իսկապես արժանավոր են, որովհետեւ այդ փորձը եղել է եւ քաղաքական պայքարի, եւ քաղաքական հաշվեհարդարի, եւ նաեւ հույս ունենք, որ ապագայի համար եւ դրական ազդեցություն կունենա, որտեղ մարդիկ կարթան եւ դրա հիման վրա կխարասխեն իրենց ապագա գործունեությունը։ Հատկանշական է, որ Արկադի Վարդանյանն իրեն համարում է Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը ռեժիմի քաղբանտարկյալ։ Նա պարբերաբար հանդես է գալիս նախկին իշխանությունների դեմ անողոք քննադատությամբ, նոր իշխանության մասին խոսելիս էլ Վարդանյանը նշում է. «Դեռ շատ անելիք ունեն»։
Տիրուհի Բայբուրտյան, բաց լուրերի համար։ Շարունակում ենք թողարկումը բաց լուրերի եթերում, բաց ամբյոն էջն է, լսենք մեր քաղաքացիների կարծիքն ու մտահոգությունները։ Ամենակարևորը բարձր աշխատավարձ աշխատանքի տեղեր բացվի Հայաստանում։ Սաղնի խնդիր է, էլի։ Նիկոլ Լեկելը ոչ մի խնդիր չկա։ Խնդիրները այս ծուծերը որ չլինեն, այդ ինչ խաղաղություն լինի, իրար հասկանան ժողովուրդը։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ միջազգային քրոնիկոնի առավել հրատապ լուրերին։ Միացյալ Նահանգները Թուրքիայի ռուսական S-400 հոբ համակարգերի գնումից հրաժարվելու և ամերիկյան արտադրության Patriot համակարգերի գնման վերաբերյալ որոշում կայացնելու համար երկու շաբաթ ժամանակ է տվել։ Թուրքիան առաջիկա շաբաթվա վերջում պետք է Ռուսաստանի հետ միլիարդավոր դոլար արժողությամբ համաձայնագիրը չեղյալ հայտարարի և դրա փոխարեն պետք է գնի Միացյալ Նահանգներում Raytheon գործարանի կողմից արտադրված Patriot հոբ համակարգերը։ Այլապես ամերիկյան Lockheed Martin ռազմաարդյունաբերական կորպորացիայի F-35-ների ծրագրից դուրս կմղվի կարերեսվի խոստացված 100 հատ F-35-ի կորստի պատժամիջոցների կիրառման և ՆԱՏՕ-ի հավանական հակազդեցությանը, նշված է CNBC-ի հայտարարության մեջ։ Տեղի են ունեցել Արգենտինայի նախկին նախագահ Քրիստինա Քիրշները և ևս 12 մարդու հանդեպ կոռուպցիայի գործով առաջին լսումները, որոնց ընթացքում մեղադրանք է կարդացվել ամբաստանյալների հասցեին։ Քիրշների, նրա հարազատներին և մի շարք պաշտոնյաների կասկածում են փողերի լվացման մեջ, որոնք ստացվել են 2007-ից 2015 թվականներին պետական աշխատանքներ իրականացնելիս, ձեռներեց Լասարով Պայեսի միջոցով։ Այդ ժամանակ նա երկրի ղեկավարն էր, դատարանը նախկին նախագահի համարում է այս գործի հիմնական օղակը։ Դատարանում Քիրշները հանդես չի եկել, նա նստել է հետևի նստարանին իր փաստաբանի հետ, հաճախ խոսել նրա հետ, մշտապես նայել սմարթֆոնին։ Այս գործով հաջորդ լսումները տեղի կունենան մայիսի 27-ին։ Ինդոնեզիայում զանգվածային ցույցեր են սկսվել երկրում նախագահական ընտրությունների վերջնական արդյունքների հրապարակումից հետո։ Երկրի մայրաքաղաք Ջակարտայում բախումների հետևանքով զոհվել է 6 մարդ, ևս 200-ը վիրավորվել են։ Հայտնի է, որ գործող նախագահի օգտին քվեարկել է ընտրողների 54.5%-ը, գեներալ Պրապովո Սուբյանտոն ընդդիմության թեկնածուն ստացել է ձայների 45.5%-ը։ Հերթը մշակութային և մարզական լրահոսին է, ավելի մանրամասն Վարդան Ներանց։ Այսօր մայիսի 22-ին ֆրանսահայ լեգենդար շանսոնյե, երգիչ, բանաստեղծ, կինոդերասան և հասարակական գործիչ Շարլ Ազնավուրի ծննդյան օրն է։ Նա կդառնար 95 տարեկան։ Ազնավուրը իր երաժշտական կարիերայի ընթացքում ձայնագրել է մոտ 1200 երգ տարբեր լեզուներով՝ ֆրանսերեն, անգլերեն, իտալերեն, իսպաներեն, գերմաներեն, հայերեն, նեապոլիտաներեն։ Նա հեղինակել և համահեղինակել է ավելի քան 1000 ստեղծագործություն և իր և այլ երաժիշտների համար։ Ըստ Ստեֆան Օլդենի, Ազնավուրը ֆրանսիական փոփ երաժշտության արքան է։ Օմանից գրող Ջոհա Ալ-Հարթին դարձել է անգլիական գրականության ամենահեղինակավոր բարքևներից Բուքերյան մրցանակի 2019 թվականի դափնեկիր։ Նրան մրցանակ է շնորվել երկնային մարմիններ գրքի համար, 50,000 ֆունտ ստերլինգ գումարի հասնող մրցանակը, որով գնահատվում է ամբողջ աշխարհում թարգմանված գեղարվեստական լավագույն գործերը, հավասարապես բաժանվել է Ալ-Հարթի և թարգմանիչ Մերելին Բուտի միջև։ Ջոհան Ալ-Հարթին Օմանից առաջին կին վիպասանն է, որի աշխատանքը թարգմանվել է անգլերեն, Պարսի ծոցի երկրներից առաջին հեղինակով ստացել է մրցանակ, նշված է մրցանակաբաշխության կայքում։ Հեծանվորդ Էդգար Ստեփանյանը, որն այս օրերին ուսումնամարզական հավաք է անցկացնում Օլիմպավանում, կմասնակցի Ռուսաստանի տարբեր քաղաքներում կայանալիք 3 վարկանշային Գրանպրիի։ Մայիսի 27-ից 30-ը Ստեփանյանը կմասնակցի Տուլայի Գրանպրիին, որտեղ ուժերը կչափի խմբակային վազք և օմնիում ձևերում։ Նույն մրցաձևերում հայ մարզիկը հանդես կգա նաև հունիսի 1-ից 3-ը Մոսկվայում անցկացվելիք Գրանպրիում։ Մրցումների շարքը կեզրափակվի Սանկտ Պետերբուրգում, որտեղ հայ հեծանվորդը հունիսի 5-ից 7-ը կմասնակցի խմբակային վազք և օմնիում մրցաձևերի մրցմանը։ Խմբակային վազքի միավորները վարկանիշ կապով են աշխարհի գավաթի խաղարկության համար, իսկ օմնիում մրցաձևինը Տոկիո 2020 օլիմպիական խաղերի համար։ Մխիթարյանի որոշումը հայտնի է։ Արսենալի ֆուտբոլիստները ծափահարություններով են ողջունել թիմի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի Եվրոպա լիգայի եզրափակիչ խաղը բաց թողնելու որոշումը։ Մխիթարյանը մարզման ժամանակ հայտնել է իր թիմակիցներին, որ նրանց հետ չի մեկնելու Բաքու։ Արսենալը 3 պաշտոնապես հայտարարեց, որ Մխիթարյանը թիմի հետ չի մեկնի Բաքու Եվրոպա լիգայի եզրափակիչին։
Չնայած ադրբեջանական կողմից UEFA-ի հավաստիացումներին, որ հայ ֆուտբոլիստի անվտանգությունը ապահովված կլինի, կայացվել է նման որոշում։ Հիշեցնենք, որ Arsenal-Chelsea եզրափակիչը կկայանա մայիսի 29-ին Բաքվում։ Բելարուսի մայրաքաղաք Մինսկում հունիսի 21-ից 30-ը կայանալիք երկրորդ եվրոպական մարզական խաղերից մեկ ամիս առաջ կազմակերպիչները ներկայացրել են մեդալները։ Մեդալի տրամագիծը 9.5 սանտիմետր է եւ դա պատահական ընտրություն չէ։ Բանն այն է, որ այժմ Բելարուսում ապրում է մոտ 9.5 միլիոն մարդ։ Մեդալներն ունեն նաեւ փայտե պատյան։ Ընդհանուր առմամբ պատրաստվել է 1084 մեդալ, 329-ական ոսկե եւ արծաթե, ինչպես նաեւ 426 բրոնզե։ Եվրոպական խաղերում հանդես են գալու 4000-ից ավելի մարզիկներ 21 մարզաձևերում։ Այս եթերը ժամի համար նախատեսել էինք այս քանը, շարունակեք հետևել բաց լուրերի թողարկումներին, մեր հաջորդ միացումը ժամը 17:00-ին է մինչ այդ ժամը։